Հայաստանի առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը 2021 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2020 թվականի երկուհի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժույթ նախարարը հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով մեկ բնակարան և մեկ բազմաբնակարան շենքի ոչ բնակելի տարածք Երևանի Արաբկիր վարչական շրջանում, ինչպես նաև մեկ այգետնակ Արագածոտնի մարզի Ղազարավան համայնքում, որոնք տարեվերջում պահպանվել են։ Որպես շարժական գույք նա հայտարարագրել է 2012 թվականի արտադրության Ford ավտոմեքենա, որը նույնպես տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտ Ավանեսյանը հայտարարագրել է 18.956.900 դրամ աշխատավարձ առողջապահության նախարարությունից և 1.200.000 դրամ շահաբաժին Աբովյան 39 ընկերությունից։ Նախարարը 50% բաժնեմաս ունի մի ընկերությունում, որի անունը նշված չէ։ 2020-ի տարեվերջում նրա բանկային հաշիվներին եղել են 3.200.000 դրամ և 600 եվրո, իսկ անխիկ միջոցները կազմել է 1.800.000 դրամ։ Նախարարի ամուսինը Ստեփան Ավանեսյանը որպես անշարժույթ հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով 3 հողամաս Երևանի Արաբկիր վարչական շրջանում, որոնք տարեվերջում պահպանվել են։ Որպես շարժական գույք նա հայտարարագրել է 2010 թվականի արտադրության Ford ավտոմեքենա, որը նույնպես տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտ Ավանեսյանը հայտարարագրել է 377.800 դրամ աշխատավարձ Artstep ընկերությունից և 291.200 դրամ այլ եկամուտներ Պաշտպանության բանակի պահեստազորից։ Նա 61% բաժնեմաս ունի մի ընկերությունում, որի անունը նշված չէ։ 2020-ի տարեվերջում նրա կանխիկ միջոցները կազմել են 1.169.000 դրամ և $5,200։